շատ ենք սիրում մենք։ Կումիր ենք ասում։ Շատ ցանկություն կա, որ ինքը գա Հայաստան ու իրան տեսնեն գոնե, լի տենց ասեն։ Ինչի գա։ Բայց մարդուն մենք այտենց կարոտել ենք, չգա չտենանք իրան։ Շատ ենք սիրում, տեսախ ֆանատներն են հավաքված, որոնք գժվում են ուղակի ու իրանց պատրաստ են ճղել ու շատ են ուզում տեսնել այստեղ Երևանում մեր մոտ։ Ամեն դեպքում մենք ուզում ենք իրան կընտրենք, որ ինքը գա մեր մոտ համեր գունենա։ Ինչի՞։ Դե վերջի արդեն անգամ մարդ եկավ, յուրը հիփ եկավ, դիփ փարկը պատրաստվում է գա, Սերժտանք են ուղակի Պարտավոր է, այսքանից հետո վերջ ենք հայը։ Աշխարհի ամենահայտնի հայկական ֆունդն է System of a Down-ը, ու հայրենիքում իրան սպասում են կարոտով ու մեծ սիրով։ Ոնց է System of a Down-ի ֆանատենք ուզել Սերժտանկյանի այս օրվա պրոյեկտը։ Ես նաև հույս ունենք հիմա այս կոնկրետ որտեղ հավաքված ենք, հույս ունենք այս հավաքվելով իր ուշադրությունը գրավել, նաև իրան անձամբ այստեղ տեսնելու ակնկալիքով։